որ վերականգնելու ենք այն հաղթանակները, որ ունեցել ենք։ Միանշանակ։ Մինչև Քուր գետը Արցախը պիտի գրավենք, Արցախը մեր սուրբ հողն է, Հայաստան։ Գրավենք թե ազատագրենք, ազատագրենք։ Ոչ թե գրավենք, այ ազատագրենք։ Էդի մեր սուրբ հողերն է, Հայաստանի ողնաշարն է էդի։ Էդի մինչև մենք չազատագրենք, Հայաստան գոյություն չունենալու։ Մենք բոլորս պատրաստ ենք դրան ու անելու ենք։ Աստված տա մեր ժամանակով լինի, ոչ թե մեր երեխեքի։ Չնայած իրանք էլ են պատրաստ, հետներս կռվել են, ամեն ճանապարհ անցել են։ Պատերազմի բովով արդեն իրենք էլ անցան 20 թվականին։ Իմ թաթի հատ տղեն անցել Մեր ազատագրելու համար մեր ու մանուկ պետք է իրար հետ ելնենք, մեր վերևից ներքև ցավները տանան։ Իսկ ինչ եք հիշում այս օրերի հետ կապված։ Ուրեմն ինչ վերաբերվում է պատերազմին, մենակ ծիծաղալու բան էր։ Չկա պատերազմից բան խոսալու։ Ծիծաղալու բան է։ Չէ, ոչ մի բան, խնդրում եմ մտեմ, չէ։ Փառք մեր սպարապետին, մենք մեր սպարապետի հրամանն ենք կատարում մինչև կյանքներիս վերջ։ Մինչև հիմա մեր հրամանատարի, մեր Միքայելյանի հետ հիմա, բոլորի հետ մենք զինվոր ենք, ճիշտ է, սպա եմ ես, բայց կապ չունի, ես իմ հողու ջրի զինվորն եմ։ Մենք հաղթելու ենք միանշանակ էդի։ Անհրաժեշտություն լինի, այսօր էլ պատրաստ եք։ Ես Մենք ամեն օր պոստերն ենք։ Մենք ամեն օր պոստերում ենք ու ոչ մի խնդիր պատրաստ ենք կռվելու։ Մենք Տղաներին հենց նոր պոստեր ճանապարհեցինք, նոր եկանք ստեղ։ Հենց նոր։ Իրանց բարի ծառայություն լինի, անփորձանք, որպեսզի այս Արցախը որ կա, փորձը չկորի մեր մեջ։ Չի ունեցել։ Էդի մեր պատմական հայկական հողերն է։ Էդի պետք է ազատագրենք, մինչև Քուր գետը, գետը պետք է լինի սահման։ Շնորհակալ ենք ձեզ, շատ շնորհակալ ենք։ Հավերժ փառք մեր բոլոր ընկած տղաներին։ Փառք աղջիկների։ Այո, փառք։ Փառք։ Մեր տղեկի կիսատ գործը մինչև վերջ անելու ենք, մինչև վերջ։ Էդի թող սաղալամ։ Գործը պիտի արժևորենք, չէ՞ ազգովի։ Ազգը պիտի դառնա բանակ։ Վсё, էտա, որ մեր սփյուռքով բանով համախմբվենք, մենք կոտորենք այս տականքներին, տենան հայ բռոնցքը որն է։